Երևանի ժամանակով զրուցաշարն է Factor TV-ի եթերում, բարև ձեզ, այսօր մեր հյուրը դրամատուրգ, արձակագիր Կարինե Խոդիկյանն է, բարև ձեզ, Տիկին Խոդիկյան, շնորհակալ եմ, որ եկաք մեզ հյուր. Շնորհակալ եմ, սիրով. Տիկին Խոդիկյան, կցանկանայի մեր զրույցը սկսեինք բավական քննարկվող մի հարցով, կորոնավիրուսի թեմայով. Դուք երբևէ կպատկերացնեիք, որ 21-րդ դարում, այս տեխնոլոգիաների դարում, մարդկությունը կկանգներ նման ճգնաժամի առջև? Ես այսօր առավոտյան հետաքրքիր մի վիճակագրություն կարդացի, որ 3 կարծեմ 168 մարդ է մահացել կորոնավիրուսից, բայց նույն օրը հազարներով մարդիկ մահացել են քաղցկեղից, տասնյակ հազարներով մեկ օրվա մեջ սրտային հիվանդություններից, ինքնասպանություններ անգամ տասնապատիկ ավել են։ Ինձ թվում է 21-րդ դարում հենց այդ զգացողությունը, որ մենք ամենակարող ենք և ամեն ինչից պաշտպանված ենք, ավելի շատ հոգեբանական այդ խուճապն է, որ ինչպես հանկարծ պարզվում է կամի վիրուս, որի հակավիրուսը մենք չունենք։ Եվ հետո կարծում եմ, որ սրա տակ նաև այլ շերտեր կան, ֆինանսական ինչ-որ խնդիրներ են լուծում, կարող է նույնիսկ գեոպոլիտիկ, ինչպես ասում են, հարցեր են, այնպես որ սա շատ միատար չէ, ուստի ամենաճիշտ տեղատոմսը գոնե ինձ համար, եթե օրական առաջ 10 անգամ էի ձեռքերս լվանում, հիմա մի 20-30 անգամ, և խուսափել մոտիկ շփումներից, երբեք չկորցնել լավատեսությունը, և խուճապը չմատնվել, որովհետև խուճապը ստեղծում է որոշակի մթնոլորտ, բայց լինել շատ սթափ, և հատկապես սա ասեմ, որ երևի մեծ քննություն է մեր իշխանությանը, կառավարությանը, հատկապես առողջապահության և այն բոլոր մարմիններին, որոնք պիտի այս խնդրի լուծման առաջին պատասխանատուներն են, որպիսի կարողանանք մենք նկատի ունենալով ամենավատթարը հայի բախտով ամենաթեթևով, եթե կարողանանք դուրս գալ, դա Աստված, բայց բոլոր դեպքերում կարծում եմ, ինչ էլ որ լինի, խուճապ այդա մեկը չպետք է թույլ տանք։ Կցանկանայի նաև հանրաքվեի մասին խոսեինք։ Տիկին Խոդիկյան, մեր իշխանության ներկայացուցիչները տարբեր առիթներով նշում են, որ ապրիլի 5-ի գործընթացը ոչ թե իշխանությանը տրվելիք վստահության հանրաքվե, այլ հենց ամենադրական փոփոխությունների։ Որն է հարցի շուրջ ձեր տեսակետը։ Գիտեք ինչ, այնքան կարծիքներ, նույնիսկ անվերապա այսպես համոզմունքներ և կողմ և դեմ արտահայտվեցին, որ ես ավելի լավ է գնամ իմ գրողական հանգրվանը, և այնտեղից հա գրողի հայացքով նայեմ այս ամբողջ իրավիճակին։ Ինձ թվում է սա ավելի շատ վստահության խնդիր է, որ հասարակությունը պետք է ցույց տա, վստահում է սահմանադրական դատարանին, թե ոչ։ Ոչ թե իշխանություն։ Սահմանադրական դատարանին վստահում է, թե ոչ։ Ճիշտ է, զուգահեռ կարծես առաջացավ այդ խնդիրը, երբ որ հատկապես վարչապետը սկսեց իր քարոզարշավը, ես կարծում եմ, չկա չարիք առանց բարիք, տարիներ շարունակ ես որպես հրապարակախոս միշտ բողոքել եմ, թե ինչու մեր իշխանությունները և հատկապես առաջին դեմքերը դուրս չեն գալիս մարդկանց մեջ, չեն լսում, ու նույնիսկ հիշեցնում էի, որ խալիֆները հայտնի արաբական, այո, դերվիշի շորեր հագած ման էին գալիս կամ գոնե ծաղրածուն էին իրենց կողքին, բայց ինչ մեր վարչապետին այն լավ շատ հրաշալի հատկանիշը, որ առիթը բաց չի թողնում մարդկանց հետ շփվելու համար, նույնիսկ այս կորոնա վիրուսային այդ հենքի վրա, ինձ թվում է այս ընթացքում իրենք էլ են հասկանում, թե օրինակ որտեղ թերացում են ունեցել, որտեղ իրենց թվացել է, թե գուցե ճիշտ է, բայց հանկարծ պարզում է, որ ոչ, այն մարդը, այն հպարտ քաղաքացին, ում կողքին կանգնած են իրենք և ով իրենց կողքին է կանգնած, խնդիրներ ունեն։ Եվ այս առումով երկրորդ շերտը գալիս է, այո, կարծես թե իշխանություններն են փորձարկում իրենց նկատմամբ վստահության չափը, բայց ինձ համար
այս հանրաքվեն, նորից կրկնեմ, վստահություն է, թե որքանով է ժողովուրդը վստահում սահմանադրական դատարանը։ Իդեպ Նիկոլ Փաշինյանը օրերս քարոզարշավի ժամանակ նշել է, որ պետական համակարգից հատիկ-հատիկ հանելու է բոլոր կորոնավիրուսներին։ Ինչ եք կարծում, իշխանության մոտ դա կստացվի։ Շատ դժվար խնդիր է, որովհետև գիտեք, երբեմն կառավարության նիստերին երբ հետևում եմ, ես տեսնում եմ, որ դե ի վերջո բավական ճանապարհ անցած, նաև այդ համակարգում որոշակի փորձ ունեցող մարդ եմ։ Եղել են դեպքեր, ես տեսել եմ, թե ինչպես նորերը փորձել են ինչ-որ իսկապես լավ կամ կրեատիվ կամ դրական բան բերել, եւ այն նախքին չասեմ, չնայած իրենք նախքինից են գալիս, որտեղ եթե այսօր կառավարության մեջ են, ուրեմն իրենք այսօր վան են, հա, բայց իրենց այն շլեյֆը, շղաշը, որ գալիս է նախկինից, ինչպես նրանք կարողանում են շատ հանգիստ ելնելով տարբեր բարային, այսպես բարակույտերից կամ միջազգային փորձը մեջտեղ բերելով իրենց ուզած, բայց ոչ դրական ճանապարհով տանել։ Այնպես որ ես շատ դրական եմ վերաբերում։ Գիտեք ինչ, լուստրացիա բառը ինչքան շատ է օգտագործվում, այնքան թվում է, թե գնում է հետնախորշը, բայց այդպես չպիտի լինի։ Լուստրացիան շատ կարևոր բան է, եթե դու ուզում ես տունդ, եթե ուզում ես մաքրել, ինչ ես անում։ Դու միայն այս վրայի ձերբազատվում ես հնից։ Այո։ Այսինքն այդ հինը ասելով, գիտեք ինչ, դա մտածողություն է, դա գործելակերպ է։ Տարիներ շարունակ մարդը, որ խոնարհվում է, հետո նրան այսպես ողնաշարը ուղղել դժվար է, պատկերավոր ասեմ։ Հանրաքվեն այս պահին երևի միակ ճիշտ որոշումն էր, ամենայն դեպս ես այդպես եմ կարծում։ Հիշում եք հոկտեմբերի 2-ը, երբ ազգային ժողովում մյուս ուժերը փորձեցին ինչ-որ փաստաթուղթ անցկացնել, մեկ ձայնով, մեկ կոչով ժողովուրդը հավաքվեց, շրջապատեց ազգային ժողովը, բոլորի աչքի առաջ հրամաններ ստորագրվեցին, նախարարներ ազատվեցին իրենց պաշտոններից, միանգամից արտահերթ ընտրության ազգային ժողովի հարցը դրվեց, լուծվեց, այդպիսի քայլեր պետք սահմանադրական դատարանի նկատմամբ։ Ինձ թվում է, ուզում եք ասել, դու իսկ ուշացած ես այն, ինչ որ առումով։ Գիտեք ինչ, այն ժամանակ, այո, այդ ժամանակ այդ քայլը պետք է արվեր, չարվեց։ Հաջորդ քայլը, որ ուներ դրա իրավունքը, նոր ընտրված ազգային ժողովը, այդ նոր եկած էլի ալիքի վրա ինքը առաջին որոշումներից մեկը կարող էր ինքնուրույն այդ իրավունքը սահմանադրական դատարանի հարցի քննարկումը առաջ քաշել, դա էլ չարվեց։ Եվ դրա համար մենք եկանք, հասանք այսօրվան, երբ արդեն, գիտեք ինչ, բացի օբյեկտիվ պատճառներից կան տարբեր, այսպես ասեմ, արցագանքներ, ներքին ինչ-որ խմորումներ, եւ դու հասկանում ես, որ այնինչ կարող էր ազգային ժողովը անել մի տարի առաջ, եւ դա կնկալվեր հասարակության կողմից մեծամասնությամբ, այսօր կարող է հանկարծ, որովհետեւ եկեք չմոռանանք, որ մեր իշխանության համար հիմնական դատավորը, այսպես ձայն բարբարո ժողովրդի, այս դեպքում այսպես ասեմ, ոչ թե անապատի, եւ ցանկացած այլ նույնիսկ դրսի եւ ներսի արձագանքներ, կարծես թե մի փոքր, եթե չասեմ ոչ ամբողջապես, բայց էապես անհետանում են, չեզոքանում են, երբ կա ժողովրդի կամքը։ Այսինքն այնինչ կարող էր անել ազգային ժողովը, կարող այսօր չընկալվել, հա, այսօր կարող է այդ նույն, ասենք, էներգետիկայով չընկալվել։ Եվ դրա համար կարծում եմ, որ ճիշտ է արվեց, որ որոշվեց հանրաքվեն։ Իհարկե ֆինանսական ծախսեր են, բայց գիտեք ինչն է հետաքրքիր, այդ ֆինանսական ծախսերի մասին հիմնականում աղմուկ են բարձրացնում մարդիկ, ում ամեն մեկի, եթե այսպես ասած, քրեական դոսեն ստուգենք, կպարզվի, որ քանի միլիոն անհետացել է նրանց գործում մասնակցությամբ։ Ես ինքս հարկատու եմ եւ շատ պարտաճանաչ հարկատու եմ, եւ եթե ես չեմ բողոքում, եւ եթե որևէ ԱԱՑ կամ որևէ մի բանի վրա չի կարող որևէ դոսե կազմել, ապա թող մյուսները, ինձ թվում է ավելի ճիշտ կլինի, լռեն։ Եկին Խոդիկյան, վերջերս երբ Նիկոլ Փաշինյանը հրապարակավ ներողություն խնդրեց Կուրթանցի մեխակից, կարծես թե
մշակույթ ձևավորեց Հայաստանում պաշտոնիայի կողմից ներողություն խնդրելու մշակույթ, որքանով էր սա կարևոր հենց հանրության համար։ Գիտեք, ես այս հարցին հաճույքով կպատասխանեմ, որովհետև այդ ամբողջ գործընթացի, այսպես ասած, ընթացքում ես այսպես մտմտում էի, մտածում էի, որ ժողովուրդը հանկարծ են, չէ՞, ոտքի այսպես ասեմ, եւ իմ կողմնակիցները, եւ ոչ կողմնակիցները բոլորը պահանջում էին։ Ես վերջ 2-3 օրից հետո ես բանաձևեցի, ասի ես խեղճ ժողովուրդը, որ տասնյակ տարիներ երբևէ չի լսել, որ իր ղեկավարը ներողություն խնդրի ժողովրդից, ամբողջ մուրը հանում է Նիկոլ Փաշինյանից։ Եվ շատ լավ է, որ Նիկոլ Փաշինյանը, գիտեք ինչ, ես չեմ ուզում ասել դա հերոսություն էր, ես չեմ ուզում շնորհակալություն հայտ, ոչ, նա պարտավոր էր, ուրիշ հարց, որ կարող է մարդկային ինչ-որ մի պահը գերակը շռի, բայց նա այդ առումով ստապ գտնվեց և կեցե, որ կարողացավ զգալ իր բաց թողած սխալը, իհարկե այստեղ մեկը կարող է տասնյակ պատճառ գտնել արդարացնելու, մյուսը մենք այդ մասին չենք խոսում, այո, ներողություն խնդրել, առայժմ պոստսովետական հետ սովետական սահմանում ես ներողություն մենակ Ելցինի ներողությունն էի հիշում, որ ներողություն հայտնեց ու գնաց, երկրորդը, եթե երրորդ չորրորդը կա, հուսամ ինձ հետո կհուշեն, երկրորդը երևի այս դեպքն էր, որ իսկապես առանց ռևերանսների, առանց բարերի տակ թաքնվելու, երբեմն լինում է, որ քաղաքական գործիչի ներողություն է խնդրում, բայց այնպես ներողություն է խնդրում, որ քիչ է մնում, մի հատ էլ մուննաթ գա, ես դա նկատի ունեմ։ Թավշյա հեղափոխությունից հետո երկարվեստում Թավշյա հեղափոխության թեման իր դրսևորումներն ունեցավ, որը կթողնենք մի կողմ, առհասարակ ունեցավ իր արտացոլումը։ Հետաքրքիր է, թատրոնում այս երկու տարվա ընթացքում այս թեման շրջանառվեց, թե ոչ, եթե այո, ինչ որակով։ Գիտեք, ես հիմա կարող եմ ինչ-որ տեղ հարցին ավելի գիտակի տեսանկյունից պատասխանել, որովհետև այս նույն օրերին, այս համարյա մեկ ամիս է, Արտահայտված մրցանակաբաշխության ժյուրիի անդամ եմ, և մեր բոլոր թատրոնները ներկայացրել են ամեն մեկը մի քանի ներկայացում, մոտ 50 ներկայացում, ես օրինակ պիտի հիշեմ այս առումով, օրինակ Գորիսի թատրոնը, Էդգար Կոստանդյանի որբերն է բեմադրել, որտեղ այո, ես զգացի այս նոր օրերի շունչը, ես չեմ խոսում հիմա որպես ժյուրի անդամ այդ որակական, դրական, բացասական, այդ ամենի մասին չեմ խոսքը, երևույթ է։ Գրողական կանխատեսում է, այո։ Եվ թատրոն է եկել, բայց ցավոք սրտի ես հիմա փորձում եմ հիշել ուրիշ որևէ թատրոնում, առայժմ չեմ տեսել։ Ինչի մասին է դա խոսում, ինչու՞։ Ընդհանրապես ասեմ ձեզ, խոշոր ժողովրդի պետության համար կարևոր իրադարձությունը, իդեպ Էդգար Կոստանյանի գործը նախապես էր գրվել, պարզապես ես բեմադրությունն եմ համարում որպես հեղափոխական, այսպես արտացոլանք և անդրադարձ, խոշոր իրադարձությունը, գիտեք, դժվար է, երբ դու շատ մոտ ես, օրինակ Հրանտ Մաթևոսյանը նույնիսկ 100 տարիների հեռվից այդպես էլ չկարողացավ մոտենալ Եղեռնին, այստեղ գրողական մի հատ խոհանոց կա, որ երկար ժամանակ կպարզի, պահանջի, բայց որ գրականության մեջ մեր ջահելները հատկապես, այո, եղան, օրինակ Մայրենիք, մի քանի գործեր եղան իսկապես, որոնք արտացոլանք էին, դա կա, թատրոնը մի քիչ ավելի պահպանողական է ցավոք սրտի, չնայած օրինակ Ֆրանսիայում հեղափոխությունը սկսվեց թատրոնից Մոլերի պիեսներով, բայց դե ֆրանսիացիները հենց դրանով են ֆրանսիացի, որ իրենք ժամանակի երևի ընկալումը և օգտագործում ավելի ճիշտ են ազգ արվեստ են զգում։ Տիկին Խոդիկյան, այսօր մտավորականը կարող է դառնալ ֆակտոր, գործոն երկրի համար կարևորագույն որոշումներ կայացնելիս, այսինքն նրա կարծիքը, տեսակետը, որքանով է հաշվի առնվում, կա այդ դաշտը ստեղծված այս երկու տարվա ընթացքի մասին։ Գիտեք ինչ, դա հիմա ասեմ, նախ մտավորականների մի շերտ կա, որ բոլոր ժամանակներում Բակունցյան հերոսի նման են ծաղկ է թրթի մեջ, և դա իր լավագույն վիճակն է,
սա չեմ ասում որպես դրական կամ բացասական, այդ արվեստագետը այդպիսին է։ Նա մտածում է, որ աշխարհ է եկել միայն իր կոչումը արդարացնելու համար։ Կա մտավորական, որ նույնիսկ ի հաշիվ իր ստեղծվելիք կամ գրականության, կամ կտավի, կամ երաժշտության, իրեն հրապարակ է նետում, որովհետև չի կարողանում թեկուս անարդարությունը կամ կատարված որևէ իրադարձության չանդրադառնալը։ Սա ամեն մեկի ընտրությունն է։ Ինչ վերաբերում է մտավորականի խոսքին, տեսեք, դրա համար նաև դաշտ է պետք։ Այսօր մեր մեդիա դաշտում, ընդհանուր եթե վերցնենք, այսպես վերևից նայենք, ընդհանուր վերաբերմում կամ մտավորականի խոսքի նկատմամբ, ոչ, բաժանված է, այսինքն այն մտավորականը, որը պիտի փնովի, գնում է այս կողմը, այս մեդիադաշտում սկսում է իր առաքելությունը, այս մեկը, որ պիտի գովաբանի, գնում է այս կողմը, այսինքն իսկ սովորական քաղաքացին նայում է, իհարկե կարող է հետևություն անել, բայց նաև կարող ասել, եթե մտավորականը կամ անհարկի քծնում է, կամ անհարկի այսպես սևացնում է, այստեղ հարց կա։ Այ դրա համար ինձ թվում է, մտավորականի այն տեսակն է մեզ պետք, որ օրինակ ես այն առաջի ամիսներին ոգևորությունը, այո, հիմա արդեն ես թափ, դրամաբանող և գրական թերթի խմբագրականներս մեկ-մեկ, որ գրում եմ, ամենևին գովաբանական չեն, իմ իշխանությանը ես պահանջատեր եմ։ Այդ մտավորականի որակն է, որ մեզանում ցավոք սրտի, այո, քիչ է։ Եվ նաև սուբյեկտիվ օբյեկտիվ պատճառներով նրանց խոսքը կարծես թե այսօր կարևոր չէ, եւ ընդհանրապես ասեմ ձեզ, նաև մտավորականի խոսքի կարևորությունը գալիս է նախորդ վարչակարգից, երբ հատուկ ունեին իրենց գաղափարախոսները, իդեմս գրողների, նկարիչների, եւ նրանց միջոցով, ասենք, այդ գաղափարախոսությունը տարածում էր, երբեմն էլ թույլ էին տալիս, որ ազատ մտքեր արտահայտվի, այնպես որ կարծում եմ, ճիշտ է, խոսքը քար է ծակում, բայց ոչ պետք է գերագնահատել, ոչ էլ թերագնահատել, ամեն մեկս երևի պիտի մտածենք, թե մեր հոգու խղճի չափով ինչպես ենք անդրադառնում սեփական երկրի, սեփական պետության խնդիրներին։ Շնորհակալ եմ Տիկին Խոդիկյան, որ եկաք մեզ հյուր։ Շնորհակալ եմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Factor TV-ի եթերում Երևանի ժամանակով զրուցաշարներ կհանդիպենք։